Հասկը փոխանցում եմ համայնքի ղեկավարի թեկնածու Վարդգես Սամսոնյան։ Բարևձեզ։ Ավական ու հարգելի անդամներ, սիրելի ներկաներ, ես Վարդգես Մեսիկի Սամսոնյանն եմ, ներկայացնում եմ Պալասանյան Թաշինք սոցիալական կուսակցությունը, քանի որ առաջադրվել եմ քաղաքական ուժի կողմից, մեր քաղաքական ուժի կողմից որպես քաղաքապետի թեկնածու, կարճ կուզենայի ներկայացնել իմ պատկերացումները քաղաքի կառավարման և ապագայի վերաբերյալ։ Աշխատանքային գործունեությունս սկսել եմ պատանի տարիքից, որպես բանվոր Գյումրու գարեջրի գործարանից։ Աշխատանքային տարիներից վերջին տարիները կապված են Գյումրու քաղաքապետարանի հետ։ 2012-ից 2016 թվականները աշխատել եմ բյուջեի եկամուտների հաշվառման և հավաքագրման բաժնում սկզբից առաջատար մասնագետ, այնուհետ բաժնի պետի տեղակալ։ 2016-ից 2018 թվականները աշխատել եմ բնակտնտեսության և համատիրությունների համակարգման բաժնում որպես բաժնի պետ։ 2018 թվականի սեպտեմբերից ղեկավարել եմ Գյումրու կոմունալ ծառայություն համայնքային բյուջետային հիմնարկը։ Զբաղեցրած պաշտոնների բազմազանությունը ինձ հույս և վստահություն է տալիս, որ հոգսաշատ քաղաքապետի պատասխանատու պաշտոնում կարողանամ արտարացնել մեր քաղաքացիների սպասելիքները։ Որպես քաղաքապետի թեկնածու, ինչպիսի քաղաք եմ երազում տեսնել 5 տարի անց։ Կարծում եմ, իմ երազանքները շատ չեն տարբերվում մեր մյուս համակարգակցիների երազանքներից։ Բարեկարգ, կանաչապատ, հանգիստ, համախմբված, մաքուր, զարգացող և իր ապագային վստահ նայող քաղաք։ Շատ ավելի կարևոր է ճանապարհները և միջոցները, միջոցների ընդրությունը այս երազանքներին հասնելու համար։ Խնդիրների այն համախումբը, որն ունի մեր Գյումրին, մեզ չի թույլ տալիս այլ ընդրանք, քան միասնական և թափանցիկ, համերաշխ մթնոլորտում բոլոր կարող ուժերի օգտագործմամբ քաղաքի զարգացման ընթացքը էլ ավելի արագացնելը։ Մոտ 3000 տնակ, ներքաղաքային շուրջ 70 կիլոմետր դեռևս անբարեկարգ փողոց, աշխատատեղերի պակաս, զբոսաշրջային ենթակառուցվածքների դեռևս ոչ բավարար վիճակ, Գյումրու վայել հարմարավետ և արժանապատիվ տրանսպորտային համակարգի բացակայություն, քաղաքի ծայրամասերում երիտասարդական և ընտանեկան ժամանցի հարմարավետ հանգստի բացակայություն, աղբի վերամշակման ժամանակակից համակարգի բացակայություն։ Սրանք մի մասն են այն խնդիրների, որոնց որպես քաղաքապետ ամենօրյա իմ աշխատանքում հետամուտ եմ լինելու, եթե հարգելի ավականիներ, ստանամ ձեր վստահության քվեն։ Շնորհակալություն։ Եթե հարցեր չկան թեկնածուին, ապա պարոն Սամսոնյան, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։ Շնորհակալություն։